Հենց այդ պահն է, որ ժողովուրդը կոչում է շատ կարևոր է, որ մեր կոնկրետ մեր 10-րդ նուհի տնօրինությունը շատ լավ կազմակերպել է, շատ հետաքրքիր էր եւ ծնողների մասնակցությունը եւ երեխաների նմանատիպ միջոցառումը իհարկե մնացած տեղերում էլ են անցկացնում, բայց ամեն անգամ մեծ ուրախությամբ մասնակցում եմ այդ միջոցառումներին հնարավորիչապ եւ շատ կարեւորն է, որտեղ սա մեր մատաղ սերնդի դասիրակության կարծում եմ որ ճիշտ ճանապարհն է։ Միշտ չէ որ մեր ընտանիքներում են կարողանում փոխանցել նոր սերունդներին այդ ավանդույթները։ Իսկ այս մանկապարտեզում այդ ավանդույթները միշտ են եղել, և մեր մանկավարժական կոլեկտիվը իսկական նվիրալներ են իրենց գործին։